Երևանում այսօր օդի ջերմաստիճանը մայիս ամսվա համար պատմական ռեկորդային ցուցանիշ գրանցեց, որը դիտվել է 1962 թվականին, կազմելով 34.1 աստիճան։ Արդյոք այս տեսակ տակ եղանակներ են սպասվում, թե փոփոխական եղանակի են կանխատես լինելու։ Եղանակային կանխատեսումներից տեղեկանանք Արմինե Գասպարյանից։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, մինչ եղանակային փոփոխություններից խոսելը տեղեկացնեմ, որ երկիր մոլորակը գտնվում է մագնիսական փոթորկի ազդեցության տակ, այսինքն գեոմագնիսական դաշտն անկայուն է։ Հարգելի հեռուստադիտողներ, ցերեկային ժամերին խուսափեք արևի անմիջական ճառագայթներից, իսկ սրտանոթային համակարգի խնդիրներ ունեցողները լավ կլինի խուսափեն ֆիզիկական ծանրաբեռնվածությունից և ժամանակին ընդունեն դեղերը։ Առաջիկա օրերին, հանգստյան օրերին եղանակը փոքրինչ կխաթարվի, առանձին շրջաններում սպասվում են կարճատև տեղումներ, ամպրոպ նաև քամուրգնացում 18-20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճան հանգստյան օրերին գրեթե չի փոխվի, օդի ջերմաստիճանի փոքրինչ մազում կանխատեսվում է մայիսի 20-ի ցերեկային ժամերին։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 5, ցերեկային ժամերին 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 5, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 12 ցերեկային ժամերին 34 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 6, ցերեկային ժամերին 26 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 9, ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 6, ցերեկային ժամերին 27, Սյունիքի հովիտներում գիշերը 14, ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը հանգստյան օրերին կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Ջավախքը շարունակում է գտնվել անպամածության գոտում, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 19, ցերեկային ժամերին 29 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում մայիսի 18-ին, այս գիշեր և վաղը ցերեկը եղանակը հիմնականում կլինի կայուն, սակայն մայիսի 18-ի երեկոյան ժամերին 5-ից 7 ընկած ժամանակահատվածում սպասվում են կարճատև տեղումներ, կիրակի օրը եղանակը հիմնականում կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 15, ցերեկային ժամերին 33 աստիճան տաքություն։ Այսքան էլ օդերդաբանների կանխատեսումների մասին, ձեզ հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել ենք այսքան, լրատվությանը հետևեք Երկիր Մեդիա Կետ.մ, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Մինչ նոր հանդիպում։